2018 թվականի դեկտեմբերի վերջին շատ խանութներում ձուր չի եղել եւ շուկայում ձվի դեֆիցիտ է նկատվել։ Հատկապես նախատոնական օրերին պահանջարկը գերազանցել է իրացման ծավալներին։ Շուկայում ձվի դեֆիցիտը ազդել է նաեւ գնի վրա։ Այդ օրերին ձուն խանութներում վաճառվել է 70-ից 75 դրամով։ Ունենք երկու տեսակ խնդիր, մեկը վերաբերվում է իրացման ծավալներին, երկրորդ խնդիրը արդեն միջին իրացման արժեքների փոփոխության մասին է։ Իսկապակությամբ հանձնաժողովը նախ տեղեկատվություն է պահանջել ոլորտում խոշոր ընկերություններից, ինչպես նաև մի շարք առևտրային ցանցերից հանձնաժողովի կողմից նախատոնական օրերին արձանագրվել է իրացման գնի բարձրացում 3-ից 5 դրամի սահմաններում։ Խոսքը այս դեպքում գնում է կոնկրետ մի քանի տեսակի ձվի մասին։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի վերլուծության և մրցակցության գնահատման բաժնի պետը վստահեցնում է, մշտադիտարկման և ուսումնասիրության արդյունքում չարաշահումներ չեն հայտնաբերվել։ Ըստ նրա, շուկայում ձվի դեֆիցիտը և գնի թանկացումը պայմանավորված են եղել օբյեկտիվ հանգամանքներով։ 2018 թվականին արտադրվել է 192.8 միլիոն հատ ձու, ինչը մոտ 12% գերազանցել է նախորդ տարվա ցուցանիշը։ Միայն 2018 թվականի դեկտեմբերին արտադրվել է մոտ 18.3 միլիոն հատ ձու, նախորդ տարվա 15.8 միլիոնի փոխարեն։ Արտադրական ծավալների աճին զուգահեռ 2018 թվականին արձանագրվել է ներմուծման ծավալների կտրուկ նվազում։ 2017 թվականին կազմել է շուրջ 9 միլիոն ձու և 2018 թվականին այս ցուցանիշը էականորեն կրճատվել է և ունեցել ենք ընդամենը 300 000 ձվի չափով ներմուծում։ Այսինքն, եթե վերածենք սա տոկոսային արտահայտման, խոսքը գնում է 97% նվազման մասին ներմուծման գծով։ Հայկ Սարգսյանը ներկայացրեց, թե ինչու են 2018 թվականին նվազել ձվի ներմուծման ծավալները։ 2017 թվականին ունեցել ենք ներմուծման նպատակով ներկայացված 35 հայտ, որոնցից լիազոր մարմինը բավարարել է 25 հայտը և, ինչպես արդեն ասացի, ներմուծման ծավալը այս դեպքում կազմել է 9 միլիոն ձու։ Այնինչ 2018 թվականին ունեցել ենք ներմուծման նպատակով ներկայացված 26 հայտ և այս 26 հայտից բավարարվել է ընդամենը մեկը։ Եվ ներմուծման ծավալը ըստ այդմ էականորեն նվազելով կազմել է շուրջ 300 000 ձու։ Տեղական արտադրության ու ներմուծման ծավալներին գումարելով նոյեմբերի ձվի մնացորդը 2018 թվականի դեկտեմբերին շուկայում եղել է մոտ 26 միլիոն հատ ձու։ 2017 թվականի դեկտեմբերին այս ցուցանիշը կազմել է 29 միլիոն, այսինքն շուկայում կատարված ուսումնասիրության և վերլուծությունների համաձայն ձվի քանակի էական դեֆիցիտ և գնի էական թանկացում չի նկատվել։ Արթուր Հակոբյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։